Ինձ թվում է մենք իրար նորմալ հասկացել ենք ժամանակին։ Ես ձեզ օգտակար եղել եմ, խնդրում եմ, որ իջնեք, լավ։ Պարոն ոստիկան։ Ես խնդրում եմ, որ իջնեք, լավ։ Հարցի պատասխան տվեք, ասեք հետո ինչով է հիմա եթե դուք գտնում եք պիտի կանգնեք, ավելորդ տեղը պրոբլեմներ պետք է ստեղծեք։ Իջեք, խնդրելով ասում եմ, խնդրելով իջեք, վալիկների հետ իջեք բերքեր։ Պարզ հարց, ինչով է խանգարում։ Չեք իջնում։ Ինչով է խանգարում։ Ինչով է խանգարում։ Պարզ հարց, ինչով է խանգարում։ Նայում են, ինչով է խանգարում։ Նայելով խանգարում են։ Նայելով խանգարում են։ Սուսեք, ժողովուրդ։ Ու ձեր մայրիկը ուզում է տեսնի, ոչ մի ուրիշ։ Ուրեմն իր մայրիկը երբ որ տեղափոխում է, ես ինքս օգնել եմ, որ տեսնի, լավ։ Մայրիկ ջան, մի րոպե արի ստեղ, հա։ Ես քեզ օգտակար եղել եմ, անցնելուց որ ասեցի կանգնեմ նայեմ, թողեցի, հիմա խնդրում եմ ասա հարցի, թող իջնի։ Ժողովուրդ, նորմալ հանգիստ ձևով կանգնում եք, մի աղմուկ եք, լավ։ Դուք կարող եք գալ դատարանի դեմը կանգնել, բայց մի աղմուկ, մի խանգարեք բնականոն ընթացքը։